արձանագրություն փաստաթղթերի առգրավում կատարելու մասին, փակագծերի մեջ առգրավում առանց տեսաձայնագրման։ 21 դեկտեմբեր 22 թիվ, քաղաք Երևան, սկսվել է ժամը 11:39, ավարտվել 12:20 րոպեին։ Ազգային անվտանգության քննչական դեպարտամենտի յոթ գալարների փոխետապետ Մարտիրոսյանը, վարույթներս իրականացվող թիվ 582 034 22, այլ քրեական գործի համար է, քրեական վարույթով Երևան քաղաքի առաջին ատյանի դատարանի 22 թվականի դեկտեմբերի 16-ի թիվ 7 կոտորակ 47 38 կոտորակ 022, 2022 թվականի դեկտեմբերի 17-ի թիվ 7 կոտորակ 47 37 022, 7 47 40 022, 7 47 39 022, 7 47 34 022, 7 47 35 022, 7 47 37 022 և 2022 թվականի դեկտեմբերի 15-ի 7 47 83 022, 47 82 022, դեկտեմբերի 20-ին 7 48 09 022, 7 48 11 022, 48 06 022, 48 00 22, 48 07 022, 48 10 022, 47 81 022, 47 80 022, 47 84 022, 47 85 022 և 47 86 022 առգրավում կատարելու մասին որոշումների հիման վրա մասնակցությամբ որպես ընկերականներ Մայրերի հանրային մեղադրող խնդրում է Անուշ Արտուրի Ավետիսյանի ենթադրում Անուշ Արտուրի Ավետիսյանի ծննդյան տարեթիվն է նշված, նշված է բնակության վայրը։ Մարինե Նվերի Նվերի Ղազարյան, Այո։ որոնց բացատրվել են իրավունքները, պարտականությունները, առկա է ստորագրությունները կենտրոն նոտարական տարածքի նոտար Արտոմ Գրիգորի Հայրապետյանից, ծնված օրրանից նշված և հաշվառման բացատրվել է իրավունքները, պարտականությունները, առկա է ստորագրությունները, մինչև քննչական գործողությունները սկսել են իրավունքները, պարտականությունները բացատրվել, ստորագրությունները առկա են։ Այնուհետ պահպանելով Հայաստանի Հանրապետության քննադատորի 8 42 209 2014 15 39 հոդվածների պահանջները Երևան քաղաքի վարչապետի մեկվակովի 14-ի 162 տարածքում կենտրոն նոտարական գրասենյակում Ատոմ Հայրապետյանին նախապես ներկայացվեց առգրավում կատարելու մասին սույն վարույթով Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի նշված որոշումների համարները, նոտարական գաղտնիք պարունակող փաստաթղթեր առգրավելու թույլտվություն ստանալու մասին որոշումները և առաջարկվեց կամովին ներկայացնել վերոշյալ որոշումների մեջ նշված սեղանամատյանների 3278 համարներն են նշված, որից հետո նկատի ունենալով, որ Հայրապետյանը ծանոթանալով առգրավում կատարելու մասին որոշումներին կամովին ներկայացրեց հիշյալ սեղանամատյանի թիվ 92 00 համարի տակ գրանցված նոտարական գործ բաղկացած 10 թերթից, սեղանամատյանի թիվ 87 18 համարի տակ գրանցված նոտարական գործ բաղկացած 10 թերթից, սեղանամատյանի թիվ 31 282 համարի տակ գրանցված նոտարական գործ բաղկացած 13 կամ 15 մոտ թերթից, սեղանամատյանի թիվ 32 78 համարի տակ գրանցված նոտարական գործ բաղկացած 21 թերթից, 91 98 համարի տակ գրանցված նոտարական գործը բաղկացած 10 թերթից, 27 013 համարի տակ գրանցված նոտարական գործը 10 թերթից, 27 014-ը բաղկացած 10 թերթից, 32 058-ը բաղկացած 9 թերթից, սեղանամատյանի թիվ 91 97 համարի տակ գրանցված նոտարական գործը բաղկացած 10 թերթից, 10364-ը բաղկացած 10 թերթից, 10363-ը 10 թերթից, թիվ 3550-ը 11 թերթից, 15118-ը 10 թերթից, 268-ը 10 թերթից, 9050-ը 10 թերթից, 33212-ը 10 թերթից, 4591-ը 20 թերթից, 9049-ը 10 թերթից, 30646-ը 55 թերթից, 12450 համարի տակ գրանցված նոտարական գործը 28 թերթից։ Բոլոր գործերը կարված և համարավորված վիճակում դրանք առգրավվեցին։ Հետո շարունակությունը, քննչական գործողության արձանագրությունը, որպես հավելված թերթ կցվել են առգրավված լազերային սկավառակները, որոնց մասին մանրամասն նկարագրվել է արձանագրությունը։ Արձանագրությունը ներկայացվեց դատավարական գործողության մասնակցած անձանց ծանոթացմանը, ինչպես նաև ընթերցվեց գործը, որի վերաբերյալ հայտարարություններ ու դիտողություններ չեղան, առկա են ստորագրություններ ընկերականների, ումից առգրավում է կատարվել քննիչին։ Համեստ ասած, թույլ կտաք հայտարարություն պատասխան դատարան, ներկայացված փաստաթղթով փաստացի հետևյալն է, որ հանրագրավել է լազերային սկավառակներ, որի մասին արձանագրության մեջ նշում չկա, փաստվեց, որ հանրագրավել է թուղթ, որոշակի 10 թերթից, 50 թերթից, 30 թերթից, բայց նաև նշում կա, որ լազերային սկավառակ է, կա ու հավելված էլ կա։ Այս մասին է իմ հայտարարությունը պատմության դատարան, ստորագրել է երկու թերապահ, մեկ նոտար բարձրագույն իրավաբանական կրթություն ունեցող անձ և քննիչ բարձրագույն իրավաբանական կրթություն անձ։ Նա հռետորական հարց է բարձրացնում, ուր է լազերային սկավառակները։ Շնորհակալություն։ Ուրեմն պատվարժան դատարան ոչ միայն նշվել է, որ հանրագրավել են լազերային սկավառակները, այլև նշվել է, որ հանրագրաված սկավառակները մանրամասն նկարագրվել են արձանագրությունում։ Արձանագրությունում որևէ սկավառակի թեկուզ մակերեսորեն նկարագրություն առկա չէ, ուր մնաց մանրամասն նկարագրություն։ Պատվարժան արձանագրենք, որ իմ կողմից հրապարակված փաստական տվյալները ամբողջությամբ համապատասխանում էին արձանագրությունում ներառված փաստական տվյալներին, որտեղ հստակ նշված էին, թե ինչ գործողություն են կատարվել, որ նոտարական գործեր են արգելվել։ Առնվազն սրա հետ կապված որևէ ես նախատարում կամ, չգիտեմ, անհամաձայնություն չնկատեցի։ Ինչ վերաբերում է լազերային սկավառակներին, պատասխանել վարկերի պաշտպանի հռետորական հարցին, ես արդեն նշեցի, այդ փաստաթղթերը զննության են ենթարկվել, զննության արձանագրությունը հետազոտելու արդյունքում ամեն ինչ պարզ։ Պատվարժան դատարան, այնուամենայնիվ արձանագրությունը չի համապատասխանում եզրափակիչ մասը նկարագրական մասի, նշում է սկավառակներ, որոնք մանրամասն նկարագրվել են արձանագրությունում։ Չլսեցինք հարգելի հանրային մեղադրողի դիտարկումը սրա վերաբերյալ։ Չի նշված հետ այսու զննվելու է, այլ նշած է, որ մանրամասն նկարագրվել է տվյալ արձանագրությունում և չկա։ Սա ի՞նչ է։ Ես ստիպված չկրկնում եմ։ Այսինքն, չկրկնվելու խնդիր չկա, փաստենք, որ չի համապատասխանում, կամ կեղծ տվյալներ ա, կամ տեխնիկական վրիպակ ա, կամ անփութություն։ Հայտարարությունը արձանագրվեց, ես ենթադրում եմ, որ երևի համապատասխանությունը սրա վերաբերյալ ձեզ